Vamos a ver. Thank you.
Yazgınım mı? İt olur, ne güzel daf çıkam olur. Duv orada git git et karam alsın. Norat ile daf çıkam. Yerde. Mikael! Ki söz kaçır. O sonuna İmparatı yüzüne Burada ben merkezi almaz. Onun sonuna gitsin kesin yer kapacağım dedi. Ama ne var en zayisi bir yoktur. Mimatu, vor aprile uzu. Is kish mek mereneng? Vos mek mereneng? Mek mereneng? Mek mereneng? Mek mereneng? Vos. Mek mereneng? Vos. Mek mereneng? Ara vos, ara vos karak mek mereneng. Vos lava e vor mek mereneng? Իրոք շատ լավա, որ մենք մերել ենք։ Ո՞ւմ էր պետք այդ կյանքը։ Կաման։ Բարև, բարև, կարմիր արև, կանաչ տերև կապուտ երկինք։ Ծով, իրիկվածով մայրեն մութ բան, հա՞։ Արա լավ էր, ու՞մ էր պետք ապրել ենք։ Արա լավ չես, չորս պատը։ Ո՞ր դու մենակ ես, քոմր հանգիստ ես, լավ չի էդի։ Լավ չի։ Ո՞ւմ ա պետք այդ կյանքը։ Ո՞ւմ ա պետք։ Ումա պետք։ Թողում ես ումա պետք։ Էսի բումբա ապե։ Էսի վերջնա։ Դի չափ չի ապե։ Ումա պետք։ Լավ է, լավ է, լավ է։ Հայ, ոչ մարդ կասն։ Հայես ու ես մերը։ Բայց հեշ չտխրես, էտը կշմատնցուն ավ ու դու մերել ես, բայց հեշ չտխրես։ Մենք մերել եք, ուտի լավա, լրը վերշնա։ Հավես լավ է, որ մերել ենք։ Շանց լավա, որ մենք մերել ենք։ Արա ումա պետք էտ կյանքը։ Արա հանվայ, արա հանվայ, հանորից եմ ասում, թիտիքներ, թիտիքներ, աղջով իրից են, մենք, ումա պետք էտ ապրելը, գրիշանոց հետ ապրել։ Ես չի քո կյանքը, ես չի քո կյանքը, հլնայ, հլնայ, ես չի քո կյանքը։ Show the prisoner who now stands before you was caught red-handed showing feelings of an almost human nature. This will not do. Call the schoolmaster! I always say, come to no good. Shut up, shut up.
be more often than you think. But no! You had to go your own way. Have you broken any homes up lately? Just 5 minutes worm, Your Honor. Hear me. Over the rainbow, I'm crazy. Bars in the window. Il mare luccica e tira forte il vento sulla vecchia terrazza davanti a dolce di Sorrento. Un uomo braccia una ragazza dopo che aveva pianto, poi si schiarisce la voce e ricomincia il suo canto. Te voglio bene, sai, ma tanto, tanto bene, sai, è una catena ormai che scioglio sane come il dito, bene, sai. Potenza della lirica è ogni dramma è falso. Te voglio bene, sai, ma tanto, tanto bene, sai.
time to me. In dreams he came, that voice which calls to me and speaks my name. And do I dream again? Ինչու են ամպերը գոռում։ Իզկն է, որ հրաշքների աշխարհում են ապրում, լռում են։ Հրոյին գումարած մեկ հավասարը։ Ինչ ես մտածում։ Ինչ ես անթատ գումարում։ Չգիտես պատասխանը։ Հրոյին գումարած մեկ հավասարը։ Ինչի։ Ինքը գիտի, որ սխալ է անում։ Բայց ինքը դեռ մարդ չի։ Մնացնելով է շարժվում։ Բայց հիմա արևը իր դեմքին է ընկնում, արևի տակ սպասում է։ Ինչու են ամպերը գոռում, ինչու են գոռում։ Ես սահես վերևից է դրոյին գումարած մեկ ինչ անում։ Ինչ ես անթատ գումարում, պատասխանը մեկ է։ Thank you.
Anna! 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 Թվում է, դուք տեսաք այս մարդու կյանքը։ Եվ իմ կարծիքով ձեր որոշումը կլինի արդար և պարզ, ինչպես այս երկինքն է պարզ։ Վերադարձ, վերադարձ դեպի, բայց, ահա այստեղից էլ սկիզբ է առնում անարդարությունը, որ սրանը մաններին ներյում եք շնորհում, Канале Сезанна.